Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Մեծար Գոպան Վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում ժողովրդագրական իրավիճակի բարելավման 2024-40 թվականների ռազմավարությունը, որի մշակման համատեքստում իրականացվել են ժողովրդագրական արկավիճակի համապարփակ եւ համալիր վերլուծություն, ռազմավարության արդյունքային շրջանակի տեսլականի եւ ռազմավարական նպատակների եւ գործողությունների ծրագրի մշակում, իրականացված վերլուծության եւ արդյունքային շրջանակի պաշտպանության անցկացում Վիեննայի Վիտգենշտեինի ժողովրդագրության եւ համաշխարհային մարդկային կապիտալի կենտրոնում, բնակչության թվականի կանխատեսման իրականացում Չեխիայի Չարզի համալսարանում միջազգային փորձագետների եւ տեղական թիմի օժանդակությամբ։ Ժողովրդագրական արկա իրավիճակի համապարփակ վերլուծությունը ներառում է բազմաշերտ հետազոտություն, որի հիման վրա կառուցվել է համապարփակ 125 տարվա ժամանակային հորիզոն արտահայտող տվյալների բազմաբաղադրիչ բազա, ինտեգրելով այնպիսի բաղադրիչներ, ինչպիսիք են Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի ժողովրդագրության վերաբերյալ հրապարակված տվյալները, ՄԱԿ-ի բնակության հիմնադրամի կողմից տրամադրված տվյալները, համաշխարհային բանկի կողմից տրամադրված տվյալները եւ այլ վերլուծություններից բաց տվյալներ։ Վերլուծության շրջանակում մասնավորապես կատարվել է ՀՀ արտաքին եւ ներքին միջավայրում սոցիալ-տնտեսական, ժողովրդային եւ քաղաքական զարգացումների վերլուծություն, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդագրական տվյալների վերլուծություն։ Ռազմավարության յուրաքանչյուր մակարդակի համար դրանց փոխկապակցվածության եւ փոխգործելության սկզբունքով մշակվել են մշտադիտարկման ցուցանիշներ, որոնց համար հաշվարկվել են ելակետային եւ թիրախային արժեքները։ Նշվածի արդյունքում մշակվել է ռազմավարության իրականացման ժամանակացույց եւ ֆինանսական շրջանակ։ Համաձայն քննարկվող ռազմավարության ոլորտում ժողովրդագրական ոլորտում պետական քաղաքականություն հիմնվում է հետևյալ տեսլականի վրա. ունենալ բնակչության հավասարակշռված եւ կայուն կառուցված միտված բնակչության երկարաժամկետ մարդկային կապիտալի զարգացման ու կյանքի որակի բարձրացմանը։ Այս առումով ժողովրդագրության ռազմավարությամբ ուրվագծվող համակարգի առանցքում մարդն է, ուստի ռազմավարությունը կառուցված է մարդու կենսապուլերի տրամաբանությամբ, ընդգրկելով նախածննդյան շրջանից մինչև կյանքի ավարտը։ Ռազմավարությունը հիմնված է հետևյալ 4 հիմնական սյուների վրա. ընտանիքի բարեկեցություն, ստեղծել միջավայր, որը նպաստում է ընտանիքի բարեկեցությանը եւ որտեղ յուրաքանչյուր նորածնի աշխարհգալը նպաստում է մարդկային կապիտալի զարգացմանը, առողջության խթանում, մահվան ռիսկի գործոնների նվազեցում եւ առողջ միջավայրի խթանում, ակտիվ ծերություն, ակտիվ առողջ եւ արժանապատիվ ծերության ապահովում պետության սոցիալ-տնտեսական կյանքում ավագ սերնդի ներգրավվածության եւ նրանց ներուժի մեծացման միջոցով։ Միգրացիայի կառավարում արտագաղթի տանող դրդապատճառների նվազում եւ մրցունակության բարելավում բարձր որակավորում ունեցող մարդկային կապիտալի ձևավորման, պահպանման եւ ներգրավման հարցում ներառյալ հայկական սփյուռքի ներուժի ներգրավման միջոցով։ Սույն ռազմավարությամբ Հայաստանը ձգտում է մինչև 2040 թվականը հասնել բնակչության ծերացման ցուցանիշի 20%-ի կրճատման, բնակչության երիտասարդացման 30%-ի աճի եւ ՀՆԱ-ի, ինչպես նաեւ մարդկային զարգացման ինդեքսի զգալի խթանման։ Ռազմավարությունն ակնկալում է ցանկալի մակարդակին մոտ պատխաբերության ցուցանիշ, աղքատության կրճատում, մահացության նվազում եւ կյանքի ավելացում համապարփակ մոտեցում որդեգրելով հասարակության բարեկեցության հարցում։ Ռազմավարության մշակմանը գործում մասնակցություն ունեցել նաեւ փոխվարչապետերի գրասենյակները, առողջապահության նախարարությունը, ԿԳՄՍՆ-ն, ներքին գործերի նախարարությունը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, էկոնոմիկայի նախարարությունը, ֆինանսների նախարարությունը եւ այլ շահագրգիռ կողմեր։ Ռազմավարությունը համապատասխանում է կառավարության 2021-26 թվականների ծրագրով Եվրոփոխման ռազմավարության պայմանագրված ժողովրդագրական կայուն զարգացման ռազմավարական տեսլականին, այն գործում է արկա միջավայրին, սակայն մնում է ճկուն արտաքին փոփոխություններին կանոնավոր վերանայման եւ թարմացումների միջոցով։ Ռազմավարությունը մեծապես կնպաստի Հայաստանի ժողովրդագրական հիմնախնդիրների հասցեագրմանն ու ժողովրդագրական իրավիճակի բարելավմանը, հանգեցնելով այնպիսի կարևորագույն արդյունքների, ինչպիսիք են մարդկային կապիտալի զարգացումը, կյանքի որակի բարձրացումը, տնտեսական կայուն եւ ներառական աճը։ Եվ ըստ էության ռազմավարության իրականացման համար նախանշված ֆինանսական միջոցները այս համատեքստում դիտարկելի են ոչ թե որպես ծախսեր, այլ իբրև ներդրումներ մարդկային կապիտալում։ Պետք է ասեմ, որ ռազմավարության համատեքստում մշակվել են ավելի քան 190 միջոցառումներ յուրաքանչյուր թիրախային խմբի համար այս ֆինանսական շրջանակներով։ Մենք առաջիկա 3 ամիսների ընթացքում պետք է հաստատենք նաև գործողությունների ծրագիր եւ առաջիկայում մեր այն միջոցառումները, որոնք որ պետք է նպաստեն հասնելու մեր ռազմավարական այդ 4 նպատակներին ըստ յուրաքանչյուր թիրախի։ Շնորհակալություն։
Համակրության որն էր 4 ռազմավարական նպատակները որոնք էին։ Առաջինը դա ընտանիքի բարեկեցության միջավայրի ստեղծումն էր, որտեղ որ ընտանիքները ավելի ճկուն են լինում երեխա ունենալու որոշում կայացնելու հարցում։ Երկրորդը վաղաժամ մահերի կանխման համակարգ է, այս համատեքստում ես ցանկան նշել բոլոր միջազգային եւ փորձագետներ եւ ռազմավարության վրա աշխատող տարբեր խմբեր մեծապես այստեղ շեշտադրում են առողջապահության ապահովագրական համակարգի ներդրման եւ նաեւ դրա միջոցով այս կետին նպատակին հասնելը։ Մյուսը, քանի որ համաշխարհային այսպես միտում կա ակտիվ ծերության, այսինքն հասարակությունները գնում են դեպի ծերացման, նաև այս մարտահրավերի առաջ ենք կանգնացել մենք, հետաբար որոշել ենք, որ պետք է մեր մյուս ռազմավարական նպատակը լինի ակտիվ ծերության ծրագրերի իրականացումը, որ հնարավորություն տավակ սենդի ներկայացուցիչներին ավելի շատ տնտեսության մեջ արժեք ստեղծել եւ ավելի երկար ապրել, որովհետեւ իրենք մեր մարդկային կապիտալն են, եւ մյուսը միգրացիայի կառավարման քաղաքականություններն են, մի կողմ արտագաղթի գործոնները նվազեցնել, մյուս կողմից ստեղծել Հայաստանում այնպիսի միջավայր, որտեղ նաեւ ոչ հայ քաղաքացիներ տարբեր երկրներից որոշում կկայացնեն տեղափոխվեն ապրել Հայաստան, ինչպես նաեւ օգտագործելով Սփյուռքի մարդկային կապիտալը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք իրականում ժողովրդագրության ռազմամարության մի քանի քննարկումներ ենք ունեցել, շատ քննարկումներ ենք ունեցել, իմ մասնակցությամբ առնվազն մի քանի քննարկում է եղել, եւ ուզում եմ կիսվել նաեւ ձեզ հետ այս ռազմամարության շրջանակներում իմ որոշակի պատկերացումների մասին, որովհետեւ կարծում եմ, որ ժողովրդագրությունը ըստ էության այդ ռազմավարությունը եւ ժողովրդագրական խնդիրները մի այնպիսի տավալ ունեն, որ իրենք ուղիղ կամ անուղղակի կապվում են այս դահլիճում ներկա յուրաքանչյուր անձի գործունեության հետ։ Հիմա տեսեք, մենք օրինակ ասում ենք բարեկեցություն։ Շատ կարևոր է նաև, որ մենք հասկացությունները կամ ճշգրտենք կամ վերանայենք, որպեսզի համոզվենք, որ մենք ճիշտ իմաստով ենք ընկալում բարերը, կամ մենք քաղաքական առումով ճշգրտենք։ Այդ լավ, օրինակ ինչ նկատի ունենք բարեկեցություն ասելով, որովհետև սա կարող է մի կողմից պարզ հարց թվա, բայց մյուս կողմից ինքը իրականում այդքան էլ պարզ հարց չի, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է բարեկեցության հարցը դիտարկելիս եւ առիթ ունեցել եմ այդ մասին խոսել, նկատի ունենանք ինչպես կենցաղային բարեկեցությունը, որ մարդը պետք է ապրելու ինչ որ նվազագույն պայմաններ ունենա, նվազագույն լավ իմաստով նվազագույն, այսինքն որ մենք կարող ենք դա բարեկեցություն հասկացության մեջ տեղավորել։ Ես նկատի ունեմ ապրել, սնվել եւ այդպես շարունակ, բայց բարեկեցության մեջ մտնում է նաեւ նորմալ տրանսպորտային համակարգ ունենալը, բարեկեցության մեջ մտնում է նորմալ կոմունալ ծառայություններ ունենալը, բարեկեցության մեջ ակնհայտորեն, չնայած մենք դրան առանձին ենք նշել, հաշվի առնելով առանձնահատուկ կարևորությունը, առողջությունը եւ առողջապահությունն է մտնում բարեկեության մեջ։ Հնարավոր չի բարեկեություն պատկերացնել առանց կրթության, որովհետեւ առիթ ունեցել եմ ասելու, որ համոզված եմ, որ աղքատության երևույթ այսօր պրակտիկ, երբ որ մենք ուսումնասիրենք, նվազագույնը 80%-ի դեպքում մենք կհանգենք, որ պրոբլեմը անկյունաքարային պրոբլեմներից մեկը աղքատության մեջ գտնվող մարդու կրթությունն է, կրթության հետ կապված այդ պրոբլեմը։ Բայց նաև պիտի արձանագրենք, որ ժողովրդագրության համար շատ կարևոր է իրավունքների պաշտպանվածությունը, սա շատ համապարփակ է։ Մեր իրականության մեջ օրինակ չի ընդունված, չի խոսվել, արտագաղթ ենք ասում, նույն արտագաղթ երևույթը, որ երրորդ հանրապետության պատճառ ամենամեծ պրոբլեմն է, թույլ տվեք ասել, որ այդ երևույթը բավարար չափով, ինչքան զավեշտական թվա, ուսումնասիրված չի, որովհետև մենք պետք է հասկանանք, ինչպես եւ ինչ շեշտադրումներով խոսել ժողովրդագրության մասին մի միջավայրում, որտեղ երկրի բնակության մի շատ զգալի հատվածի առաջնային խնդիրը հետևյալն է, ոնց անել, որ իր տան չգնա բանակ։ Սա
Ասկամ եք, այս երևույթը սկսած ընտանիքի պլանավորումից ազդում է։ Որովհետև եթե մարդը մտածում է, որ լավ, մի տղա ինքը պետք է բանակ չգնալ ապահովի, դա ուրիշ խնդիր է։ Երբ որ ինքը մտածում է, որ 4 տղա է պետք է բանակ չգնալ ապահովի, դա բոլորովին ուրիշ խնդիր է։ Մենք պետք է թեմայի հետ առնչվենք։ Երկրորդը, բարեկեցության մեջ մտնում է ազատությունը։ Որովհետև գոնե տասնյակ դեպքեր տեսել եմ, ընդ որում տեսել եմ, օրինակ, առնվազն մի քանի դեպք տեսել եմ այցերի ընթացքում եվրոպական հյուրանոցներում։ Եթե որ ասենք, օրինակ, սուրճ կամ թեյ պատվիրում, մեկ է գալիս է ինչ-որ մի մատուցող ու սկսում է Հայաստանի լեզվով, հայաստանյան հայերենով շփվել, բա ասում ես ով ես, ինչ ես, դե ասում է, ենթադրենք, տալիս է Հայաստանի բնակավայրի, քաղաքի կամ գյուղի անուն։ Եվ բնականաբար հարց է ծագում, բա ինչի ես արտագաղթել, ի՞նչն է պատճառը, որ բանում Երևանում հյուրանոցում մատուցողի տեղ չկա աշխատել, որ եկել ես, ստեղ ես աշխատում։ Հետո պարզվում է, որ մեկը արտագաղթել է իր սանրվածքի պատճառով, մեկը արտագաղթել է իր ականջին օղ կախելու պատճառով, մեկը արտագաղթել է այն պատճառով, որ բան խաշ չի սիրում, մյուսը քյաբաբ չի սիրում, երրորդը եւ այլն, եւ սրանից բխող այլ հետևանքներով։ Եվ մենք այս թեմաների հետ որ չառնցվենք, մենք չենք հասկանալու այդպես էլ ինչ արտագաղ երևույթը մենք չենք հասկանալու։ Մենք չենք հասկացել, մենք չունենք ամբողջական պատկերացում արտագաղթի մասին։ Մենք անդադ կենացներ ենք ասում, սփյուրքը գա եւ այլն, սփյուրքի ներուժը նենց անենք, գան, ինչի՞ համար գան։ Ասենք կնենք, էլի էտով է բանում Բրյուսելում իր կյանքը հանդարտ մեր չափնիշներով գալու բան անի, գնա ապրի, ասենք ենթադրենք Մովսես գյուղում կրակոցների տակ, ով։ Համեն ցույց տվեք 10 դեպք 30 տարվա ընթացքում, որ տեղի է ունեցել։ Լավ, գուցե 30 տարվա ընթացքում 10 այդպիսի դեպք հնարավոր է լինի գտնել, 10, 15, լավ, 20։ Մենք պետք է առերեսվենք այս խնդիրների հետ։ Արդարություն է ժողովրդագրության անբաժանելի մաս, որովհետև մարդը 1, 2, 3, 4, 5 անարդարության բախվելով ասում է, եթե իմ երկրում, իմ տանը, ես չեմ կարա իմ իրավունքները պաշտպանեմ, ես ինչ ունեմ, ես կապող ինձ ես երկրի հետ։ Ժողովրդավարությունն է, օրինականությունն է, կարգու կանոնն է, իրավակարգն է, անվտանգությունը ներքին և արտաքին։ Եվ սա ինչ համար եմ ասում, դուք նշեցիք, որ մենք գործողությունների, միջոցառումների ծրագիր պետք է ունենան, բայց վախենամ մենք ժողովրդագրություն ասելով, կամ ոչ թե վախենամ, ես ուզում եմ մեզ բոլորի ուշադրությունը հրավիրեմ, որ ժողովրդագրություն ասելով, տենց մեր սովորույթի համաձայն կարող է վերջում գանք ծննդաբերության հարցի վրա բանանենք, կենտրոնանանք ու սկսենք հարցը դիտարկել այդ տրամաբանությունից։ Ժողովրդագրությունը մեր բոլորիս հավաքական գործունեության մասին է, եւ մեզնից յուրաքանչյուրի գործունեության որակն է կանխորոշում Հայաստանում ժողովրդագրական բնույթի հարց կլինի, թե չէ։ Օրինակ, իրական Հայաստանի ռազմավարությունը մենք կարողանանք իրագործել, թե չէ։ Խաղաղության օրակարգը մենք կարողանանք իրագործել, թե չէ։ Պետական ինստիտուտների կայացման ռազմավարությունը եւ հարցը, որ մենք պետք է կենտրոնանանք պետության եւ պետական ինստիտուտների կայացման վրա, մենք դա կարողանանք օգտագործել, թե չէ, իրագործել, թե չէ։ Եվ հետևաբար, այո, այդ զգացումը ռազմավարության քննարկումների ժամանակ միշտ եղել է, որ մենք այնուամենայնիվ ամբողջը չենք քննարկում, բայց հետո արձանագրել ենք, որ ամբողջը չենք էլ կարող քննարկել, որովհետև ամբողջը կառավարության ամբողջ ծրագիրն է, բոլոր ռազմավարություններն են, որովհետև չկա տենց ռազմավարություն, որը ժողովրդագրության մասին չի։ Որովհետև բացիկ մարդը կենտրոնում մարդն է, չէ՞։ Մեր ամեն ինչը կամ մարդու համար է, ինչքանով է դա հասնում մարդուն, ուրիշ թեմա է, բայց իրականում գործունեության մեր շահառուն, մեր նպատակակետը մարդն է եւ նրա ապրելու պայմանները եւ հնարավորությունները եւ իհարկե աշխատելու եւ
ստեղծագործելու հնարավորություններ եւ ֆունդամենտալ հարցը ժողովրդագրության հետեւյալն է։ Մարդը Հայաստանի քաղաքցին կամ Հայաստանում բնակվող մարդը այս երկրում ապագա տեսնում է թե չի տեսնում։ Եթե սոցիալ հոգեբանական մակարդակում մարդը ապագա չի տեսնում, ինչ ռազմավարություն ուզում եք ընդունեք։ Հնարավոր չի, ինչ փող ուզում եք ծախսեք։ Ծախսենք, հնարավոր չի։ Մարդը պետք է ֆունդամենտալ առումով տեսնի, որ երկրում կա ապագա, ինքը իր երեխաները, իր թոռները, իր ծոռները կարան այստեղ ապրեն, աշխատեն, կրթություն ստանան, լինեն բարեկեցիկ, լինեն ազատ եւ ստեղծագործական հաճույք ստանան իրենց կյանքից, աշխատանքից եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելուց։ Եվ հետեւաբար մենք այսօր ըստ էության հայեցակարգային փաստաթուղթ ենք ընդունում, որը հետագայում պետք է ճյուղավորվի գնալով կապելով մեր մնացած բոլոր ռազմավարություններին։ Որտեւ մեր բոլոր ռազմավարությունները նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունը մի տեղ է, որտեղ արժի, որի հետ արժի կապել սեփական եւ սեփական սերունդների կյանքը։ Սա է մեր գործնական խնդիրը, որ մենք պետք է կարողանանք ապացուցել։ Համեցեք։ Մեծարգով պարոն վարչապետ, դուք ճիշտ նկատեցիք, ժողովրդագրության ռազմավարության կենտրոնական թիրախը միայն ծնելության աճի խթանումը չի, չնայած այն հանգամանքի, որ մեր ուսումնասիրությունը ցույց է տվել, որ առաջիկա 10 տարիների ընթացքում մենք ունենք բավականին մեծ հնարավորություն խթանելու համար ծնունդների աճը, այսինքն դրա համար մեր առաջին հիմնասյուներից մեկը դա է, բայց ծնունդների ավելի շատ ընտանիքները կորոշեն երեխաներ ունենալ, եթե կա համապատասխան ինստիտուցիոնալ շրջանակ, հետևաբար բնակչության հավասարակշիռ եւ մարդկային կապիտալին խթանող համակարգի մասին է այս ռազմավարությունը, եւ մենք ունենք շատ ծեր համագործակցություն, օրինակ ես թերթում եմ ծրագրերը եւ օրինակ բոլոր գրեթե ծրագրերում այսպես կարմիր գծով անցնում է կրթական բաղադրիչը, կրթական ծրագրերի աջակցություն, որ հնարավորություն է մարդկանց կայացնել իրենց առողջության եւ բարեկեցության վերաբերյալ իրազեկ որոշումներ, կամ իմիգրացիան խանող կրթական ծրագրեր, կամ այնպիսի կրթական էկոսիստեմի ստեղծումը, որը հնարավորություն կտա ոչ հայ քաղաքացիներին որոշում կայացնել, տեղափոխվել Հայաստան սովորելու, եւ այնուհետեւ նաեւ որոշում կայացնել, որտեղ փորձոցից է տալիս, որ բավականին 100% են կազմում, որ մարդիկ արդ երկրում սովորում են, հետո այդ համակարգը ապրում է, դեպաբար այստեղ մեր մյուս ռազմավարությունները, նույն ակադեմիական քաղաքի որպես էկոսիստեմ կամ ապավագրական առողջապահության ապահովության ռազմավարության ունումը մեզ հնարավորություն կտա այս մեր ռազմավարական նպատակները իրականացնել։ Շատ լավ, խնդրեմ, կան այլ դիտարկումներ։ Համեցեք դինամ։ Շնորհակալություն մեծագով վարչապետ, ուղղակի մի փոքր դիտարկում եմ ուզում անել, որ այո, ազատության շրջանակում նաև մենք մի հարց էլ կա, որ պետությունը լրացուցի հնարավորություններ է ստեղծել, օրինակ կանանց համար, երբ որ որոշում են երեխա ունենալ, ապա երեխա ունենան Հայաստանում եւ դրա համար չմեկնեն այլ երկրներ իրենց այս իրավունքը իրացնելու համար, այլ հենց Հայաստանում կարողանան երեխա ունենալ։ Առողջապահության դերը իհարկե ծնելության մեջ գալիս է այն պահին, երբ որ զույգերը կամ անձը որոշում է Հայաստանում երեխա ունենալու, եւ մեր դերն է, որ բոլոր նաեւ օժանդակ տեխնոլոգիաները, բոլոր հնարավոր բժշկական միջամտությունները մենք ապահովենք, որպեսզի մեր ծնելության խթանման մեջ նաեւ այս մասով ունենանք դրական տեղաշարժ, եւ ես ասեմ, որ շատ ուրախ ենք, որ նաեւ շատ լավ արձագանք է ստացել մեր այս ծրագիրը, եւ շատ կանայք որոշում կայացնելուց հետո այսօր Հայաստանում հնարավորություն ունեն դիմելու եւ պետության կողմից ֆինանսավորվող ծրագրի շրջանակներում երեխա ունենալու, մայր դառնալու, ընտանիք կազմելու։ Դուք նկատի ունեք վերարտադրողական առողջության հետ կապված խնդիրներ ունեցող մարդկանց։ Այո, եւ ընդհանուր առմամբ, եթե ասանք այդտեղ, ես էլի վերադառնալով կրթական կոմպոնենտին, ուզում եմ հիշեցնել, որ 500 մանկապարտեզի ծրագիրը ներդնելիս եւ սկսելիս մեր նպատակներից մեկը եղել է նաեւ այն, որ երեխա ունենալը կանանց համար չդառնա աշխատանքային գործունեությունը անհնար կամ շատ դժվար դարձնող գործուն, եւ նաեւ դա է պատճառը, որ մենք հիմա հույս ունենք, հեսա նաեւ կանցնենք մսուրային համակարգի ընդլայնված ներառմանը, կիրառմանը Հայաստանի Հանրապետությունում,
որովհետև կանայք երեխա ունենալուց հետո կարճ ժամանակ անց, եթե ցանկանում են, դա էլ է շատ կարևոր, բայց այդ հնարավորությունն է պետք ստեղծել, ով ուզում է դրանից օգտվի, դրանից օգտվի, ով չի ուզում դրանից օգտվի, չնայած մեր դիրքորոշումը, մեր քաղաքականությունը պետք է լինի այն պետության, որ մենք խրախուսենք, որ կանայք հնարավորինս շուտ վերադառնան աշխատանքի կամ աշխատանք կդրեն կամ գործունեության, որևէ տնտեսական գործունեության եւ այլն, եւ այդպես շարունակ, որովհետեւ մենք ուսում ենք մեր տնտեսական պոտենցիալի իրացման համար մեր մարդկային ներուժը լիարժեք ներգրավելու, ներառելու անհրաժեշտության մասին, եւ դա շատ կարեւոր է։ Այո, եւ այս ամենով հենց մենք գալիս ենք այդ եզրակացության, որ ժողովրդական ժողովրդական ռազմավարությունը այս վերնագրով հայեցակարգային հիմնական փաստաթուղթն է, բայց մեծ հաշվով ինքը ներքին եւ արտաքին կապեր ունի մեր կառավարության գործունեության ոլորտում գտնվող ըստ էության բոլոր ուղությունների եւ բոլոր ոլորտների հետ։ Համեցեք, պան վարչապետ, եւս մեկ ընդգծում անեմ, երբ որ մենք մեր միջազգային փորձագետների հետ քննարկում ենք տարբեր երկրներում ժողովրդական ռազմավարությունը, ես էլպեսի դիտարկում կա, որ ռազմավարությունները ժողովրդական եւ հակականությունները հաջողում են, եթե կա ընկալում հասարակության մոտ, որ դա նախ եւ առաջ հասարակության ռազմավարություն, մեր գործողությունների ծրագրում առանձին մեկ ուղղություն ունենք իրազեկման արշավներ, որը ժողովրդին, հասարակությանը կբերեն համոզման, որ սա իրոք իր ռազմավարությունը, նախ եւ առաջ իրենց, այսինքն հենց ժողովուրդը կսկսի այս ռազմավարության իրականացման նպատակով քայլեր ձեռնարկել, եւ բացի կառավարության մեր մյուս գործընկերների հետ սերտ համագործակցությունը մեր պետք է նաեւ կարևոր գործոն հանդիսանա հասարակության հետ ակտիվ կոմունիկացիան այս ռազմավարության բոլոր ուղղությունների, բոլոր թիրախմբերի հետ։ Ընդ որում, հարգելի գործընկերներ, երբեմն մենք հնդածած մեծ պատկերը եւ նկարը չենք նկատում, բայց նաեւ զուգահեռ տարբեր խնդիրների համադրմամբ ստեղծվում են լուրջ խնդիրներ հանրապետությունում, այդ թվում ժողովրդագրության ոլորտում։ Այս վերջերս ես մի տեղեկանք էի կարդում, որը չեմ հիշում, մեր որ գերատեսչություններ ուղարկել ինձ։ Հիմա տեսեք, մի կողմից մենք ունենք երկրում սելեկտիվ աբորտների խնդիր, այսինքն մարդիկ ուզում են կամ ինչ-որ մի մասը մարդկանց նախընտրում է ունենալ տղաներ, տղա երեխաներ, եւ այսինքն սելեկտիվ աբորտների հիմնական զոհը աղջիկ երեխաներն են։ Մյուս կողմից, ասցի, այդ տղա երեխաներին հետագայում այլ խնդիրների, բանակում ծառայելու եւ այլն հետ կապված խնդիրների հետ առնչություն, բայց ես վերջերս ընդամենը օրեր առաջ ես մի տեղեկանք եկա արդում, որտեղ արված էր հետեւյալ արձանագրումը, որ սելեկտիվ աբորտների հետևանքով առաջկա տարիներին աղջիկների թվանակի հետ կապված խնդիր կա, որ մեր վերարտադրողական պոտենցիալի վրա էական նեգատիվ ազդեցություն է, կամ արդեն ունեցել, կամ առաջկայում ունենում է։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք այս խնդիրների լրջությունը եւ խորությունը գիտակցենք եւ հասկանանք, որ այս հարցերը, որ քննարկում ենք, ես ինչին արձագանքեցի, երբ որ դուք խոսում եք հանրության հետ այս խոսակցությունը ունենալու մասին, այդ խոսակցությունը պետք է ունենալ, բայց այդ խոսակցությունն էլ շատ կարևոր է, որ ինքը լսվող խոսակցություն լինի, որովհետև էլ եմ ասում, շատ դեպքերում մենք այդ խոսակցություն ասելով նկատի ենք ունենում բյուջետային տողեր, նայում ենք դե գումարը ծախսվելը, ասում ենք, հա դե ուրեմն խոսակցությունը տեղի ունեցել, գումարը ծախսվելը եւ խոսակցությունը տեղի ունենալը նույն բանը չեն, բացարձակապես, եւ դա շատ կարևոր խնդիր է, որովհետև այն ինչ որ ես ասում եմ, դա կառավարության խնդիրը չի միայն, դա կառավարության օրակարգի հարց է, բայց դա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի օրակարգի օրակարգի հարց է, որտեղ յուրաքանչյուր քաղաքացու այսօրվա վաղվա եւ ապագայի վրա ազդող գործոն է, որը մենք պետք է իմանանք, պետք է հաշվի առնենք, պետք է խոսենք ի վերջո։ Հասկանում եք այն մոտեցումը, որ եկեք լավ չխոսենք այս թեմայի մասին, չխոսենք այն թեմայի մասին, չխոսենք այն թեմայի, չխոսալու քաղաքականությունը մանավանդ ժողովրդավարության պայմաններում ինքը չի կարող ուղղակի գործել, ընդհանրապես չի կարող գործել, բայց ժողովրդավարության պայմաններում առավել եւս չի կարող գործել, այլ բան, որ երբ որ մենք բացում ենք խոսելու անհրաժեշտության մասին եւ խոսելու
խոսելու, այսպես ասած, առիթներ ենք փնտրում եւ ստեղծում, հետո մի X պահի պարզվում, որ մենք խոսել չգիտենք։ Հասկանում եք, որ հետո սկսեցինք դպրոց կառուցել, տեսանք դպրոց կառուցել չգիտենք, սկսեցինք ինչ որ բաներ կառուցել, ինչ որ բաներ անել, տեսանք էլ չգիտենք, էլ չգիտենք, հեսա կպարզվի, որ մենք խոսել էլ չգիտենք։ Որտեղ հենց սկսում ենք խոսել 15-րդ դրոպեից, աթորները առնում ենք ու հագցնում իրար գլխի։ Ու սա շատ լուրջ պրոբլեմ է։ Սա շատ լուրջ պրոբլեմ է։ Մենք մեր պրոբլեմների խորությունը չենք գիտակցում, չենք էլ գիտակցել երբեք։ Եվ պետք է մենք վերադառնանք բովանդակություններին, պետք է վերադառնանք խոսելու կուլտուրային, պետք է վերադառնանք հարց քննարկել, ոչ թե վերադառնանք, այլ պետք է խոսենք այս մասին, լավ, մենք կարողանում ենք հարց քննարկել, թե ի վիճակի չենք որևէ հարց քննարկել։ Բայց մոտեցումն այն է, որ մենք պետք է գնանք, պետք է շարժվենք առաջ։ Հակառակ դեպքում ընդհանրապես հասկանալի չի ինչ ալնելու։ Եվ ես ցանկացա պարզապես ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև խոսելն էլ պետք է հստակ ռազմավարություն ունենա, մանավանդ մենք քննարկում ենք ռազմավարական կոմունիկացիաների հարցերը, եւ այդ առումով պետք է հետևական լինել, աշխատենք եւ իմանանք, որ տեն չէ էլի, որ միանգամից սկսենք խոսել ու ամեն ինչ կստացվի։ Սկզբից չի ստացվի ակնհայտորեն։ Ունեք բան ասել։ Բան ասեմ, դուք նշեցիք սելեկտիվ աբորտները, ես ասեմ, որ ներկայիս բնակչության կառուցվածքի դեգրադացիայի պատճառներից մեկն է սելեկտիվ աբորտներն են, մենք վերջին տասնամյակներում սելեկտիվ աբորտների պատճառով դուք նշեցիք որոշակի թիվ, շուրջ 80,000 արդեն կորցրել ենք մարդկային կապիտալ, այսինքն 80,000 աղջիկներ չեն ծնվել, որոնք կարող են ծնվել, եւ հիմա արդեն վերադրողական տարիքում մեր բնակության կառուցվածքում էական ազդեցություն թողային մարդկային կապիտալի վրա։ Շատ լավ, շատ լավ, կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ դրա ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։